Կոտեմը օգտակար հատկությունների, վիտամինների իսկական գանձարան է։ Կոտեմը հարուստ է ասկորբինաթթվով, կալիումով, մագնիումով, կալցիումով, ֆոսֆորով, յոդով, երկաթով, պղնձով, ծծումբի աղերով։ Պարունակում է կարոտին, ռուտին, B1, B2, PP, D, E, K վիտամիններ, եթերային յուղեր և մի շարք այլ օգտակար նյութեր։ Կոտեմը կիրառվել է ժողովրդական բժշկության մեջ։ Այն միզամուղ է, հակաբորբոքային, վերքամոքիչ, խորխաբեր, հակադեպրեսանտ, հակաօքսիդանտ և հակասկլերոտիկ միջոց է։ Կոտեմը մաքրում է օրգանիզմը թույներից, կարգավորում է զարկերակային ճնշումը և արյան բաղադրությունը, հրաշալիորեն լավացնում է մարսողությունը։ Վերջերս գիտնականները պարզել են նաև, որ կոտեմի կանոնավոր օգտագործումը սննդի մեջ նվազեցնում է քաղցկեղով հիվանդանալու հավանականությունը, կանխարգելում է կատարակտը։ Կոտեմի կամ դրա թարմ հյութի ամենօրյա օգտագործումը նպաստում է օրգանիզմի դիմադրողականության բարձրացմանը, ունի բուժիչ ազդեցություն։ Կոտեմի տերևի հյութը, խյուսը, եփուկը, թուրմը կիրառվում են քսուքի, թրջոցի կամ լոգանքի ձևով, իսկ սերմի փոշին որպես սպեղանի։ Բաժանորդագրվեք մեր ալիքին հաջորդ տեսանյութերը բաց չթողնելու համար։